խնդիրը սպառումն է։ Որ նշանակեն, ասեն ես ինչ ու։ Այո, լսեք ինձ։ Խնդիրը սպառումն է։ Խնդիրը կոնկրետ դժվարությունը չի։ Սպառման հարցը կլուծվի։ Մենք իրար պայմանավորվենք, ցանկը ես 4 օր առաջ եմ տվել ձեզ։ 4 օր առաջ եմ տվել։ Դուք չեք գնացել դերը։ Հիմա եկի բողոքում եք, ասում եք՝ «Արդի չէ, դուք դեպարտ որ արդի չէ»։ Ես օրինակ չեմ։ Արդ իրանը կրճատել է, մնացածը ավելացրել են։ Այդտեղ կազմակերպություններ կա, ընկերություններ կա, որոնք կրկնակեն ավելացել իրանք սպանը մթերման ծավալները։ Հիմա ապա ես այնտեղ արդեն կապել եմ, հիմա ասում եմ, ես քեզ դեկտեմբերի փոքը գտա, մեր վարկերը ծով պետք է փակի։ Ցանկը ձեր մոտ է, չէ՞։ Այս խորը կամ շփատ մեկ կարող է դիտել ու պարզ է, հեսա կկապնեն, կծեն։ Չէ, ուզում եք իմ ասածը։ Խորը կա, ժամերը։ Հավաքապետին։ Ոնց է, ինչ է կանել։ Հավաքապետ։ Մենք ծննի գոնե մապներ, գումար տա, որ մենք կարողանանք տեղավորենք մեջը։ Բանորի փող ենք դալի, ավտոյին տալիս ենք։ Եկու ցխավել է, չանցնած ջրայնությունը կգնացի։ Իմ ջրի փողը դուրս։ Մենք միշտ կայնացնում ենք անցնել։ Այս տարի մի չեն պայմանագիր չեն։ Պայմանագիր չեն կապում։ Ինչ են ասում, որ չեն պատում։ Ասում են, վաճառքը քիչ է եղել, 50-ից 50% փակած են կապել, մի 30 հոգվել ընդհանրապես։ Հա, հա, ուրիշ։ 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 Գործարաններին հնարավորություն կտան, որ ուրիշ գործարաններ ընդունեն։ Սարդարապետ համայնքից են, որոնք ունեին հնդի իրենց նախնական պայմանավորվածությունների հետ եւ պայմանագրի հետ, որոնք խզվել են խաղ մթերող ընկերության կողմից, իրենց խնդիրը հետեւյալներ վերանայեն պայմանագիրը, մենք խնդիրը լսեցինք, ալտերնատիվ տարբերակներ առաջարկեցինք, առնվազն 3-4 այլ ընկերությունների հեռախոս համարներ կփոխանցեք իրենց, մենք հետեւական կլինենք, որպեսզի վստահաբար խաղը չփչանա եւ մթերումը կազմակերպի ժամանակ։